Պարոն Դավթյան, բարև ձեզ։ Հայ ժողովուրդը տարակուսած է, ինչպես ստացվեց, որ Հովիկ Աբրահամյանի կալանքի տակ գտնվող 5 միլիոն դոլարանոց տունը համվեց կալանքից ու վաճառվեց։ Ինչ կասեք։ Մենք էլ ենք տարակուսած, որովհետև դա մեզ հայտնի չի եղել, եւ մենք հիմա ձեռնարկում ենք անհրաժեշտ բոլոր միջոցները, որպեսզի դրա բոլոր հանգամանքները պարզենք, իսկ մեղավորները դրա համար կենթարկվեն պատասխան։ Հակակոռուպցիոն կոմիտեի քննիչն է մեղավոր։ Դատարանն է այդպիսի որոշում կայացրել, դատական ակտը մեր կողմից բողոքարկվել է եւ առանց բողոքարկման արդյունքներին սպասելու։ Պարոն Դավթյան, իսկ հնարավոր է գործարքը չեղարկվի։ Պարոն Դավթյան, իսկ հնարավոր է գործարքը։